Արժեթուկները, եթե կարելի է կմանդրի մասնակ այդ որոշումը ճիշտ ասած մեր մոտ մի քիչ լավ չէր լսում դինամիկը չէր աշխատում։ Տեսեք ինչ եմ դատերը ասած։ Այն ինչ որ ներկայացրեցի ես կառավարության նիստի ընթացքում, հետեւյալ մենք մշտապես ասել ենք, որ պետք է ջանքեր կործանենք, որպեսզի հիրախավորենք երկարաժամկետ կայուն տնտեսական աճը։ Եվ աշխարհի բնութից է տալի, որ երկարաժամկետ կայուն տնտեսական աճ որպեսզի մենք ունենանք, բնականաբար զուգահեռապես պետք է ջանքեր կործանենք կապիտալի շուկայի զարգացման համար։ Մենք եթե ունենք կապիտալի զարգացած շուկա, մենք եթե ունենք տնտես վարողներ, որոնք հայտնվում են կապիտալի շուկայում, դա նշանակում է, որ մենք ավելի թափանցիկ են, ավելի մրցունակ են, ավելի լավ են կարողանում կարգավորել իրենց նախնի խոսքերը եւ այլն։ Կա նաեւ երկրորդ կարևորագույնը, որ եթե ես մոտ պարքի շուկան, որը կապիտալի շուկայի մեծ մեկ սեգմենտն է, խորը եւ լիկվի չէ, դա կարող է խոչընդոտներ դեսանալ կապիտալի շուկայի մնացած հատվածների զարգացման համար։ Կենտրոնական բանկի հետ միասին մենք ունենք իհարկե ծրագիր, ջանքեր են գործադրելու, որպես զուգահեռաբար մենք այս նպատակին հասնենք։ Հիմա առաջին քայլը որ կատարենք, եւ ի դեպ ձեզանից շատերը երևի թե կհիշեն ամիսներ առաջ, երբ որ մենք ծրագրային քննարկում ունեցանք պարքի շուկայի վերաբերյալ, մենք ասացինք, որ մեր քին պարքի մասով մենք գործողություններ ենք կատարելու։ Առաջին գործողությունը դա այն է, որ արել ենք, եւ մենք առաջնային աճուղները հիմա ներկայացնում ենք կենտրոնական բանկի հարթակում իրականացնում ենք, բանում ենք բորսա։ Այսինքն բորսային ավելի մեծ կարևորություն ենք տալիս, եւ բնականաբար այնտեղ կան որոշակի պայմաններ, որոնք որ խթանելու են մրցակցությունը։ Եթե մենք ունենք ավելի շատ մասնակիցներ, ունենք մրցակցային ավելի շատ հայտեր, բնականաբար այդ պայմաններում գնանշումը, այսինքն դա մեր պարտքի տոկոսներն են, ավելի արդյունավետ են ձևավորում, իսկ մեր պարտքի տոկոսները, մեր թղթերի տոկոսները, դրանք համընդհանրացնում են բեշմարկներ ուղենիշներ մնացած պրոդուկտների համար։ Ակնհայտ է, եթե այդ ճիշտ է գնանշումը կատարվում պարտքի շուկայում, դա նաև օգնում է մնացած սեգմենտներին։ Մեկ կարևոր բան ևս ես նշեցի, սա մեր համլության ներգրավվածությունն է պարտքի շուկայում։ Մենք այսօր ունենք Գանձապետական Պարուի ինստիտուտը, որտեղ որ դա պատուհանն է, որտեղ յուրաքանչյուր ֆիզիկական աշխատող կարող է, եթե ցանկանում է ներդրում կատարել, կարող է այցելել եւ գնել պետական պարտատոմս։ Մենք հիմա այս քայլով հնարավորություն ենք ստեղծում, որպեսզի ոչ թե մարդը ֆիզիկապես գնա, ես դրա մասին խոսել եմ եւ խոստացել ենք, մենք նստած լինի մարդը իր տանը, իր համակարգչի առաջ եւ իր դեբիտ կամ կրեդիտ կարտով կարողանա մուտք գործի, դնի հնարավորական պարտատոմս եւ նաեւ պետական պարտատոմս։ Արդյունքում ներքին պարտքը աճելու է։ Գիտեք, սա այլ բան է, սա ներքին պարտքը ամեն դեպքում աճելու է այն մասով, որ մենք ունենք դիֆիցիտային բյուջե եւ առաջին տարիներում էլ ունենալու են դիֆիցիտային բյուջե։ Հարցը թե ներքին պարտքերն է ավելի լավ, թե արտաքին պարտքը, այլ հավասար պայմաններում ներքին պարտքը ավելի լավ, որտեղ դա քո ռեզիդենտների ձեռքում է կենտրոնացված եւ մուլտիպլիկատիվ էֆեկտը շատ ավելի լավ է, քան գումարները քո տնտեսությունից դուրս չեն գոսում, քո ռեզիդենտների մոտ են տարվում։ Բայց ամեն դեպքում այն ձեր հարցի պատասխանն է, եթե մենք ունենք դիֆիցիտային բյուջե, ակնհայտ է, որ մենք պարտք պետք է ունենանք։ Մեր բյուջեն 2000-ին, այո, քանի տարի դուք ասիք առաջին կատարին։ Տեսեք, 2000 սցենարը հետևյալ ձևով է։ 2018 թվականին մեր բյուջեի դիֆիցիտը 150 միլիարդ է, եւ այն գործողությունները, որ այսօր մենք կատարելու ենք, ներառել նաեւ հարկերի բարձրացման միջոցով կապիտալ ծախսերը կատարելը, դա չի հանգեցնելու մեր դիֆիցիտի բարձրացմանը։ Եթե ունենք դիֆիցիտ, բնականաբար դրան պետք է լինի ֆինանսավորման աղբյուրներ։ 150 միլիարդից շուրջ 45 միլիարդը ներքին պարտքի թողարկման միջոցով։ Ինչ-որ հասանելի լինելու արդեն բորսայում։ Փորձելու ենք դա անենք մինչև այս ամսվա վերջը։ Բանն առաջին մեկնարկելու ենք ամսի 26-ից։ Մեր թիրախային կետը դա է, հիմա իհարկե էլեկտրոնային հարթակների վրա ենք աշխատում, որպեսզի անցնում են հիմա տեստավորում, բնականաբար այդ էլեկտրոնային հարթակները մեր պետք է լինեն նաև անվտանգ եւ ապահով։ Այսինքն ապրիլի 26-ից մարտիկ հասարակական ծառայություն։ Մենք դրան մասին ես ներողություն, եթե կարելի։ Ես նաև ձեզ խոստանում եմ, հարգելի գործընկերներ, մենք մի քանի անգամ, մի քանի ժամերով կփորձենք հաղորդակցվել ձեր միջոցով հանրության հետ եւ նաեւ ֆինանսական շուկայի մասնակիցների հետ, որպեսզի մանրամասը բացատրենք, թե ինչ են անում եւ ինչ առաջարկություններ է դատարկում։ Իհարկե ֆինանսական շուկայի մասնակիցների հետ մենք արդեն աշխատում ենք, բայց չի խանգարել լրացուցիչ
տեղեկատվության տրամադրումը։ Բանան, ես ճիշտ հասկացա, ասացիք մուլտիպլիկատիվ էֆեկտ, էֆեկտ պետք է ապահովի, ինչքան էլ թվային պատկերով ինչքան։ Դա դժվար է, դա գնահատականը ես չունեմ, որովհետև դա վելույթյան արդյունքում պետք է տա, ուղղակի պարզ տրամաբանության, եթե մի գումար դու վճարում ես եւ դա քո երկրի տնտեսությունից դուրս է խոսում, դա բնականաբար սկսում է շրջանառվել քո երկրի տարածքից դուրս, եթե դա ոչ ռեզիդենտի ձեռքում է կուտակում այդ գումարը, ոչ ռեզիդենտի մայր երկրում տնտեսական էֆեկտ է ստացվում, եթե դու վճարում ես մի գումար, որը որ քո ռեզիդենտի մոտ է մտնում, բնականաբար այդ գումարը աշխատում է ի նպաստ քո ներքին տնտեսությանը, խոսքը դրա մասն է, որովհետև ներքին քո ռեզիդենտ այդ գումարը ունենալով բնականաբար ինքը կատարում է ծախսը, ծախսը լինում լուսիմուտ եկամուտ, եւ այդպես շարունակ նպաստում է քո տնտեսական։ Բանա Ռամյան, դուք ասացիք 3